Մինաս Ավետիսյանը այն նկարիչներից է, որին ուղղակի ճանաչել, չճանաչել չի կարելի։ Բավականին հետաքրքիր կտավներ ունի, իհարկե կտավների անունները չգիտեմ, բայց շատ հայտնի հայ նկարիչ է։ Մեծ նկարիչ, հանճարեղ մարդ։ Այո, նկարիչ է։ Մինաս Ավետիսյանը հայ նկարիչ էր, ծագումով ջաջուրից էր, սիրում էր օգտագործել քիչ հակասական գույներ, դեղին կապույտ, ամենահայտնի կտավներից ջաջուրն էր։ Հայ նկարիչ, Գեղանկարիչ, ջաջուրից։ Նշանավոր գեղանկարիչ Մինաս Ավետիսյանը ծնվել է 1928 թվականի հուլիսի 20-ին Շիրակի մարզի Ջաջուր գյուղում։ Մշեցի Դարբինի ընտանիքում։ Սովորել է Փանոս Տեր-Լեմեզյանի անվան գեղարվեստի ուսումնարանում, Երևանի գեղարվեստաթատերական ինստիտուտում, Լենինգրադի գեղանկարչության, քանդակագործության եւ ճարտարապետության ինստիտուտում։ ԽՍՀՄ նկարիչների միության անդամ էր։ ՀԽՍՀ վաստակավոր նկարիչ եւ պետական մրցանակի դափնեկիր։ Վախճանվել է 1975 թվականի փետրվարի 24-ին։ Անդրադարձել է նկարչության բոլոր ոլորտներին, ստեղծել մոտ 500 կտավ, նույնքան գծանկար, 20 մեծածավալ որմնանկար, դիմանկարներ, կատարել տասնյակ բալետային ու թատերական ձևավորումներ։ Ունեցել է բազմաթիվ ցուցադրություններ։ 1977 թվականին Երևանում բացվել է Արվեստանոց թանգարանը։ 1982 թվականին Ջաջուրում հիմնվել է Տուն թանգարան, որը ավերվել է 1988 թվականի երկրաշարժից եւ վերաբացվել 2003 թվականին։ Նկարները ցուցադրվում են Հայաստանի Հանրապետության եւ աշխարհի տարբեր երկրների թանգարաններում։ Հայաստանի Հանրապետությունում թողարկվել է նամականիշ, Երևանում անվանակոչվել է կերպարվեստի դպրոց եւ փողոցներ, զբոսայգի, տեղադրվել է հուշատախտակ։ Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ։ Հայորդիներ հաղորդաշարի այսօրվա հաղորդումը նվիրված է մեր նշանավոր գեղանկարիչ Մինաս Ավետիսյանին։ Մեր հաղորդման հյուրերն են Մինաս Ավետիսյան հիմնադրամի նախագահ Արման Ավետիսյանը եւ Մինաս Ավետիսյանի անվան կերպարվեստի դպրոցի տնօրեն Հովհաննես Մեծ Գևորգյանը։ Բարի գալուս հարգելի պարոնակ, շնորհակալություն հրավերի ընդունելու համար։ Պարոն Ավետիսյան, հաղորդումը սկսենք ձեզնից։ Մինասի նկարներ նայելով իմ մոտ որպես արվեստից ոչ այնքան էլ խորագիտակ մարդու այն տպավորություն է ստեղծվել, որ փաստորեն խստաշուն Ջաջուրի ծնունդ Մինասի կտավները գունագեղ են եւ բոլորն էլ անխտիր արևով լեցուն։ Ինչպես կբացատրեք այդ ֆենոմենը։ Իրականում, քանի որ Ջաջուրը նույնպես Հայաստանի մի մասն է կազմում եւ բավականի բարձր է ծովի մակերեսից, շուրջ 1800 մետր, ամռան ամիսներին արևը շատ կիզիչ է եւ Մինասը պատմում էր, որ օրինակ Ջաջուրը նկարելիս, ի դեպ նա նկարել է դա Սանկտ Պետերբուրգում, Լենինգրադում, ինքը տաքանում էր հիշելով շիկացած քարերը, արևից շիկացած քարերը, այդ հենց իր խոսքերն են։ Եվ շատ մրսում էր այդ օրը, երբ նկարում էր, ասում էր, երբ որ նկարեցի, տաքացա։ Այնպես որ ընտեղ էլ շատ կիզիչ արև կա։ Վառ գույների այդ վառ առատությունը եւ արևը փաստորեն կարելի համարել Մինասի ողջ այդ կերպարվեստի ամենից բնորոշ ցայտուն գիծը։ Սովորաբար այդպես են ասում, չնայած Մինասը ունի բավականին տարբեր գունապնակ, զանազան, կան բավականի մուկ, այսպես նստած տոներով գործեր, ուղղակի շատ հոգեհարազատ է ժողովրդին երևի, շատ է տպագրվել եւ ցուցադրվել հենց ձեր ասած ավելի գունեղ, այդպես հյութեղ գործերի այդ բույրը, որ ինքը ստեղծել էր Ջաջուրը, իմ ծնողները, լավաշ են թխում եւ այլն եւ այլն։ Եվ Ջաջուրով գուցե ցանկացել է տալ ողջ Հայաստանը, հայոց աշխարհը, իր ողջ այդ գունազարդումներով, այդ գույների անսպար հարստությամբ, չէ՞։ Սա էլ մաթեոսյանական ինչ որ ձև է ստացվում նկարչության մեջ։ Շնորհակալություն։ Պարոն Մեծ Գևորգյան, գրականության մեջ հանդիպեցի նման մի թվի, որը իհարկե ուզում եմ հավատալ, թեպետ առաջին ասկից կարծես թե հավատ չի գալիս, ընդհանրապես մոտ շատ ցավոք սրտի շատ կարճ է ստեղծագործել Մինաս Ավետիսյանը, սակայն մոտ 15 տարվա ընթացքում ստեղծել է շուրջ 500 կտավ, նույնքան գծանկար, մոտ 20 մեծածավալ որմնանկար, կատարել տասնյակ բալետային եւ թատերական ձևավորումներ եւ ունեցել բազմաթիվ ցուցադրություններ։ Սա որպես արվեստագետ ձեր կարծիքով ինքնին խոսուն ցուցանիշ է նկարիչի համար։ Կարծում եմ այո, եւ կարծում եմ, որ նույնիսկ մի տեղ էլ անհասանելի ցուցանիշ, որովհետեւ
Մինասը ես ինչքան տեղյակ եմ, բավականին շատ է աշխատել եւ աշխատասեր է եղել։ Անընդհատ աշխատելու ակում է ունեցել։ Ես կարծում եմ Մինասի ֆենոմենը առաջի հերթին այնտեղ է, որ Մինասը կարողացավ արմատներով կարճել հայ կերպարվեստին, հայ արվեստին։ Մինասի կտավների մանրանկարչական մոտեցումը, մանրանկարչական գույները, այդ գույները, որ մի քիչ առաջ դուք ասում եք, կարծում եմ ավելի շատ մանրանկարչությունից է գալիս իր մոտ։ Ես արվեստաբան չեմ կարող այդ տեսակ գնահատական տալ։ Ես որպես պարզ սովորական, ինչ ասեմ, արվեստագետ եմ փորձում ընկալել Մինասին։ Դե առեք մեծ թիվ, այս թվերը 500 բաժանում ենք, եթե 15-ի նման աշխատասիրություն Գումարած դեռ այրվեց շուրջ 300 աշխատանքներ։ Դեռ 300 աշխատանքից սրտի այրվեց ժամանակին։ Եւ եթե ես չեմ սխալվում, երկու մեծ արվեստագետի է վստահվել մեծ թատրոնի վարակույրի ձևավորում, կարծես մեկը Սարյանն է, մյուսն էլ Մինասը։ Այսինքն մեր հայ նկարիչներից ընդհանրապես Մարտիրոսյան, Մինաս Ավետիսյան։ Նկարչական ձևավորումներ շատ նկարիչներ են արել։ Շատ են արել, բայց 60-ական թվականների բումի ժամանակ Մինասը ինքը իսկապես շատ հզոր դեր խաղաց։ Մինասի շուրջ խոսում են վարպետները, մեծ դասավանդողները, որ Մինասի շուրջ շատ էին հավաքում։ Իսկ որմնանկարները Մինասից բացի որմնանկարներ արել են կամ նման քանակի կամ նման մեծության մասշտաբի նման քանակի ոչ, արել են, բայց այսպես ստացվեց, որ կարծես Մինասը բացեց այդ էջը 20-րդ դարի կեսին, երկրորդ կեսին, որմնանկարչությունը կարծես թե Հայաստանում սկսել էր կամ չկար, բացակայում էր այդ ուղղությունը։ Փառք Աստծո, որ 70-ական թվականների սկզբին այդպես ստացվեց, որ ինքը 1-2 պատվերներ ստացավ եւ արվեցին որմնանկար, որոնց թվում կա իհարկե Արմենիան օրինակ, դա հաստատ գլուխ գործոց է, կարելի է համարել։ Իսկ Մինասից հետո որմնանկարները որպես ժանր ոչ։ Այս պահին չեմ կարող ասել անում են թե ոչ, բայց համեմատաբար վերջերս մի 15-20 տարի առաջ դեռ ինչ որ գործեր կային։ Եկեղեցական կա։ Իսկ որմնանկարները այդքան չարչրկված այդ դժբախտ ճակատագիրը հիմա ինչպիսին է վիճակը։ Փառք Աստծո, հիմա իհարկե փրկվել են եւ ապահով վայրերում են բոլորը։ Մի քիչ կասկածելի է դեռ Ազատանի որմնանկարի ճակատագիրը, որտեղ միջոցներ են անհրաժեշտ եւ բավականին զգալի, եւ գիշեր անվանումը որմնանկարը, որը կիսով չափ արդեն չունենք։ Դա էլ պետք է փրկի։ Այդ երկուսն են մնացել, կարելի ասել։ Իսկ այժմ հարգելի հեռուստադիտողներ, դիտենք վավերագրական կադրեր Մինաս Ավետիսյան ֆիլմից, հեղինակ Մարատ Վարժապետյան եւ եթերում կհնչի Խոյն Աբրահամյանի ձայնը եւ կշարունակենք մեր հաղորդումը։ Նախապատմությունը բոլոր իսկական արվեստագետների նախապատմության նման երկար էր ու տառապալից, որովհետև դա մի դժվարին ճանապարհորդություն էր դեպի ճանաչումն ու արվեստի նոր հաղթանակ։ Նա եկավ հաստատելու մարդու իր տեսակի արդար գոյության իրավունքն այս աշխարհի վրա, նրան փրկելու հոգևոր ասպատակումներից։ Ընդամենը 47 տարի։ Նրա 47 տարին անընդմեջ աղոթք էր ուղղված իր ժողովրդի գոյատևելու ոգուն եւ իր նախապետերի բիբլիական ողին։ Տվեք ինձ իմ ձեռքերը եւ ձեզ համար գույն լույսեր կքաղեմ ես։ Կհավաքեմ ծաղիկների շշուկները մեկ-մեկ, ձայների թրթռումը կբռնեմ օդի մեջ։ Կբռնեմ ամպերի զնգոցն ամբռնելի, մաքուր ջրվեժների շոքի մեջ կլվանամ, բռիս մեջ կքամեմ ծովի ջուր աղի, ու մի քիչ աղ կցանեմ ձեր պատառին անան։ Ես մոտներով ձայներ կհանեմ շրտունքներից,
եւ կողմերի միջից կքամեմ ադամանդներ։ Տվեք ինձ իմ ձեռքերը եւ ես կամուրջներ կկապեմ ձեզ համար, կգուրգուրեմ հողը, նա կդառնա բերրի, կշոյեմ դժգույն սարերի ճակատները խոնավ, նրանք փակ կրծքերից աղբյուրներ կհանեն, քարերը օրտնան կասեն սվինքսների խոսքով։ Տվեք ինձ իմ աչքերը, որ ձեզ տեսնեմ այնպես, ինչպես արարել է ձեզ բնության ոգին։ Թող կույր չմնամ ես, տվեք ինձ իմ աչքերը, տվեք կարեկցանք օրնայեմ, կարեկցանքի։ Պարոն Ավետիսյան, խնդրում եմ ներկայացրեք մեր հրատիտողներին Մինաս Ավետիսյանի տուն-թանգարանը, որը ծննդավայրում թանգարանն էլ ցավոք սրտի շատ դժբախտ ճակատագիր է ունեցել, երկրաշարժի ժամանակ ավերվեց, բարեբախտաբար արդեն մեր անկախության պայմաններում վերակառուցվեց։ 82 թվականին բացվեց առաջի թանգարանը, շատ հանդիսավոր կերպով, հիշում եմ այսօրվա պես ինչքան հյուրեր կային, երգում էր մեր Լուսինեն, դա մի հրաշալի տեսարան էր ուղղակի ինստինկտյան արդեն։ Կան կադրեր, ես գիտեմ դոկումենտալ, բայց չգիտեմ որտեղ են այդ կադրերը, հետաքրքիր կներ գտնել դա։ Հետո եղավ ավերիչ երկրաշարժը, ինչպես գիտենք, եւ 2003 թվականին նոր շենք կառուցվեց, ավարտվեց։ 88-ից մինչև 2003-ը տուն-թանգարանը որպես այդպեսին չկար, գոյություն չուներ։ Հիմա Փառք Աստծո թանգարանը նոր շենք ունի, կառուցվեց Նինսի հիմնադրամի միջոցներով եւ իհարկե բոլոր նման մարզային թանգարանների պես ունենք բազմաթիվ խնդիրներ, բայց ես չէի ուզենա դրա մասին խոսել, այս պահին երևի հարիր չի։ Այդ խնդիրները խանգարում են, խոչընդոտում են թանգարանի գոնե հնարավորինս նորմալ կենսագրություն։ Անշուշտ, օրինակ, եթե ասենք, խնդրեմ, մի օրինակ, չկա այդ ամբողջ համայնքում գյուղական գազ, բնական գազ։ Իսկ դա հասկանում եք ինչ մեծ խնդիրներ է թանգարանի համար, որտեղ պետք է մենք պահենք մշտական ջերմային ռեժիմ։ Դե հուսանք մեր հաղորդումը կլսեն եւ հուսանք, որ թե ինչպես Մինասի ծննդավայրը գազ կունենա, այնպես էլ առաջին իհարկե թանգարանը։ Հարակից 3 համայնքները նույնպես, որոնք չունեն այդ գազը։ Դա շատ կարևոր է, ինձ թվում է եւ туриզմի զարգացման համար, շատ քչերը գիտեն, որ այնտեղ էլ կան հրաշալի այցեվայրեր, որ կարելի է այցելել, էքսկուրսիաներ կազմակերպել, շատ գեղեցիկ տեղեր կան։ Երբ Մինասի նկատմամբ մեր պարտքի զգացումը դրա կատարում առնվազն գոնե թանգարան այցելելը պետք է լինի, թանգարանին տերություն անելը։ Գիտեք, այո, երբ որ ժողովուրդը շատ է այցելում միտեղ, իր հետ բերում է պոզիտիվը, դրականը, սկսում է ինչ-որ բան տեղից շարժվել, սրբավայր է դառնում, ինչու՞ չէ։ Մեր ժողովուրդն էլ է մի քիչ պասիվ, ընդհանրապես ներքին туриզմի առումով։ Բայց բոլոր դեպքերում թանգարանի գործունեությունը որոշակի ընթանում է, այո։ Ցավոք եթե գարշ ունեք, ենթադրում եմ, որ ձմռան ամիսներին, այլ ջաջուրի ձմռան, ջաջուրյան ձմռան թանգարանը նորմալ չի կարող։ Ունենք հերոսական կոլեկտիվ, ցրտադիմացկուն, այդպես ջաջուրցիներ են բոլորը եւ կարևորը Մինասի նկատմամբ սիրով են լցված եւ այդ սերն ու հավատը կա, ուժ է տալիս նրանց բնականաբար։ Պարոն Մեծգևորգյան, դուք ղեկավարում եք Մինաս Ավետիսյանի անվան կերպարվեստի դպրոցը։ Ինչ եք փոխանցում Մինասից ձեր աշակերտներին եւ ձեր աշակերտները, մեր պատանիները նորօրյա եկամ երիտասարդները, ինչքանով են մինասական դառնում։ Նախ կուզեի ջաջուրից ասել, երբ որ ջաջուրում ես լինում, ջաջուրցին հետաքրքիր բան ասում, ջաջուրը աշխարհի կենտրոն։ Այս ջաջուրը դարձավ աշխարհի կենտրոն Մինասը։ Իհարկե, իրավունք ջաջուրը Մինաս է տվել աշխարհին։ Դրա համար շատ ուրախ ենք։ Իսկ ինչա տալիս Մինասի դպրոցը մեր սաներին, առաջերտին կարծում եմ, որ սանը պիտի սիրի իր աշխատանքը եւ սանը պիտի սիրի հայ արվեստ, ոնց որ Մինասն էր սիրում։ Փորձում ենք այդ փոխանցել։ Անհամեստություն չի լինի, որ ասեմ, որ մի տեսակ տարբեր է մեր նկարչությունը, մեր սաների նկարչությունը միշտ դպրոցների գույնից, չգիտեմ ոճից, միշտերին չեմ ուզում։ Մինասն էլ շատ-շատի ժամանակակից նկարիչներից իր ոճով, գույնով ամեն ինչով տարբերվում էր։ Մի բան որ կա,
դա գալիս է մի քիչ առաջ ասեցի Մինասի արվեստի հետ կապված, նույնը պիտի ասեմ մեր դպրոցի հետ։ Դպրոցում մանրանկարչություն ենք ուսումնասիրում, որ արդեն այդ ամենը փոխանցում է։ Երեխաներին կապել հայ արվեստի հետ ամենաուղիղ կապը արմատին կապնելու կարծում եմ մանրանկարչությունն է, որտեղ եւ պլաստիկա կա, եւ գույն, եւ կոմպոզիցիայի կառուցում, եւ գրագիտություն, այն ամեն ինչ, որ մի պահ կարծես թե մեր արվեստից բացակայում է մանրանկարչության մեջ կա։ Իհարկե մենակ չկենտրոնանալով մանրանկարչության վրա, ասեմ, որ երիտասարդ ստեղծագործող մանկավարժներ են մեզ մոտ աշխատում, որը որ շատ նպաստավոր է դառնում երեխեքին։ Ստեղծագործող մարդը ինքը շատ ավելի հետաքրքիր բան է կարողանում փոխանցել երեխային, քան այն մարդը, որ ուղղակի դասատու է։ Դե հույս ունենանք, որ ձեր դպրոցից մասնավորապես դեռևս Մինաս եւ Մինասներ իհարկե Աստված տա դուրս կգան եւ կրկին հպարտանալու առիթներ կունենանք։ Ժողովուրդը մեր բացառիկ տաղանդավոր է։ Նպատակ չեն դրել, որ նկարիչներ դառնան, բայց գոնե արվեստասեր եւ հայ արվեստի գիտակ, կարևորը որ հայրենասեր եւ հայ մարդ դառնան։ Եվ որ ստացվի էլ, որ այդ արանքում իհարկե նոր արվեստագետներ ծնվեն, դա կլինի մեր բոլորի հաջողություն։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, այժմ լսենք կարծիքներ Մինաս Ավետիսյանի վերաբերյալ մեր հայ կերպարվեստի, հայ արվեստի մյուս մեծերի։ Մինաս, ես քեզնից մեծ եմ 50 տարով։ Ափսոս, ինչ քիչ ժամանակ է մնացել։ Ուր էիր, մի քիչ շուտ գայիր։ Չմոռանաս, արվեստը պայքար է սիրում։ Հիմա ես արդեն մենակ չեմ։ Դու էլ մենակ չես։ Ուրեմն շարունակել խիզախել։ Ես հավատում եմ քո այդ լավ ձեռքին։ Մարտիրոս Սայրյան։ Իբրև նկարիչ գիտեմ եւ վստահ եմ, որ ամեն մի նկարիչ կանգնելով Մինասի նկարների առջև այնտեղ տեսնում է իր չարացի, իր չկարողացածի, իր երազածի իրագործումը։ Մինասը մեր նկարչության բարձրացող աշտարակն էր, հերոներից տեսանելի ու հեռաստաններ բացող։ Հակոբ Հակոբյան։ Մինասը շատ ինքնատիպ ու տաղանդավոր նկարիչ է։ Իրեն գույներուն մեջ հզոր բան մը կա, արտակարգ ուժ մը, որ շատ ժամանակակից է եւ շատ հայկական։ Մինասի նկարներուն մեջ ուժեղ կերպով Հայաստանը կզգամ։ Գարզու։ Աշխարհի մեջ անորպես նկարիչ քիչ կա, եթե ասեմ չկա, հավատացեք։ Ինչ զորավոր է, հայկական է, հին ու բոլորովին նոր, զարմանալի է։ Վիլյամ Սարոյան։ Ավարտելով հաղորդումը, սիրելի հայրենակիցներ, բոլորիդ հորդորում եմ առաջին իսկ հնարավորության դեպքում անպայման այցելել Ջաջուր, Մինասի ծննդավայր եւ իհարկե այցելել Մինաս Ավետիսյանի տուն թանգարան։ Հարգելի բարեկամներ, եւս մեկ անգամ շնորհակալություն հաղորդմանը մասնակցելու ձեր պատրաստակամության համար։ Այսօր ձեր օգնությամբ մեր հայրենակիցներին ներկայացրեցինք համաժողովրդական սիրո արժանացած մեր ազգային կերպարվեստի վառ ներկայացուցիչներից Մինաս Ավետիսյանին։ Հարգելի հեռուստադիտողներ, հայորդիներ հաղորդաշարի այսօրվա հաղորդումը նվիրված էր Մինաս Ավետիսյանին։ Առայժմ այսքանը, ճանաչենք հայորդիներին։